Շանթերստան կերության եթերը շարունակում է ավտոշքերթ հաղորդաշարը։ Ձեզ հետ Երվանդ Ղարիբյանն է ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով։ Ողջույն։ Շուկայական նոր հատվածների եւ ենթահատվածների հայտնաբերման համար բավականաչափ ջանքեր են գործադրում ժամանակակից ավտոարտադրողները։ Այստեղ շատ կարևոր է ճիշտ ժամանակին հանդես գալ ճիշտ առաջարկով, որպեսզի հնարավոր լինի մրցակիցներից փոքրինչ առաջ անցնել եւ առաջինը հավաքել շահույթի այն սերուցքը, որն ամենահամեղն է, քանի որ հարկ չկա այն կիսել որևէ մեկի, առավել ևս մրցակիցների հետ։ Մյուս կողմից էլ դա բավականաչափ ռիսկային է, քանի որ սխալ հաշվարկներն ու շուկայի ոչ ճիշտ գնահատականը կարող են անդառնալի կորիստների հանգեցնել և շահույթի փոխարեն հարկ լինի հաշվարկել արդեն վնասները։ Սակայն չի սխալվում նա, ով ոչինչ չի անում, մանավանդ որ մրցակիցներն էլ քնած չեն և պատրաստ են օգտվել դիմացինի հապաղումից, և շահույթի կարկանդակի ամենայուղոտ և մեծ կտորին հավակնելու հայտը առաջինը ներկայացնել։ Այսօրվա մեր հետաքրքրության թեման թանկարժեք ներկայացուցչական լյուքս կատեգորիայի սեդանների դասում նոր ենթաշերտերի հայտնաբերմանն է վերաբերում, իսկ պատճառը անգլիական Rolls-Royce ընկերության Ghost մոդելի նոր երկարացված անիվային բազայով տարբերակի հայտնվելն է, որը տեղի ունեցավ 2011 թվականի ապրիլին Շանհայի միջազգային ավտոսալոնում։ Rolls-Royce Ghost-ի նոր տարատեսակի հայտնվելը հերթական, կարելի է ասել նույնիսկ վերջին քայլն է վերացնելու ներկայացուցչական լյուքս դասի սեդանների և, ինչպես ընդունված է ասել, ուլտրալյուքս լիմուզինների միջև գնային բացը։ Այս գործընթացը սկսել է Rolls-Royce-ի մրցակից Bentley-ն, երբ 2005 թվականին ասպարեզ հանեց Bentley Continental Flying Sport Sedan-ը, որով կատարվեց առաջին քայլը լյուքս և ուլտրալյուքս մեքենաների միջև առաջացած գնային ահռելի բացը վերացնելու ուղղությամբ։ Բանն այն է, որ ներկայացուցչական լյուքս դասի մեքենաների S դասի Mercedes-ի, BMW 7-րդ սերիայի, Audi A8-ի և համանման այլ մեքենաների թոփ տարբերակների գները տատանվում են $200,000 սահմաններում, իսկ ուլտրալյուքս կատեգորիայի Rolls-Royce, Maybach և Bentley մատնիչների առաջարկները սկսում են 350,000-ից։ Գնային $150,000-անոց բացը լրացնում էին հիմնականում թյունինգային ընկերությունները, որոնք որոշ չափով կարողանում էին բավարարել պահանջարկը։ Հենց այս չնվաճված գնային հատվածի վրա էլ իր գրոհը կազմակերպեց Bentley-ն իր Flying Spur մոդելով, և ըստ էության մոնոպոլացրեց այն մինչև 2010 թվականը, քանի որ իր հիմնական մրցակից Rolls-Royce-ն ու առավել ևս Maybach-ը որևէ առաջարկ չունեին $250,000 սահմաններում։ Միայն 5 տարի անց Rolls-Royce-ը պատասխանեց Bentley-ին, շուկա հանելով Ghost-ին, որն ինչպես և Flying Spur-ը դարձավ ընկերության ամենամասսայական մոդելը, եթե իհարկե կարելի է մասսայական համարել տարեկան մի քանի հազար օրինակով թողարկող գերթանկարժեք մեքենա։
Մրցակցի եւ սեփական փորձի հիման վրա համոզվելով ընտրված կուրսի ճշմարտացիության մեջ, Ռոսրոսում կարծես թե ցանկանում են նախաձեռնությունը վերցնել իրենց ձեռքը եւ գոստի երկարացված տարբերակով առաջինը ներկայացնում 300 000 դոլար գնային դիապազոնի մոդել։ Նոր մեքենայի պաշտոնական անվանումն է Rolls-Royce Ghost Extended Wheelbase, այսինքն երկարացված անիվային բազայով Rolls-Royce Ghost։ Բնականաբար անիվային բազայի 17 սանտիմետրով երկարացումն իրականացվել է ետևի բազմոցում նստողների հարմարավետությունն ու կենսական տարածքը, ինչպես ընկերության ներկայացուցիչներն են պնդում կրկնակի ընդլայնելու համար։ Այժմ Ghost-ը հավասարապես հաճելի է թե վարորդի նստատեղին, թե ետևի բազմոցին։ Երկարացված անիվային բազայով նոր Ghost-ն առաջարկում է նաև թափանցիկ համայնապատկերային տանիք, որպես հավելյալ սարքավորում, ինչը չունի սովորական Ghost-ը։ Նոր մեքենան ստանդարտ Ghost-ի 5 մետր 40 սանտիմետր երկարությանը ավելացրել է ևս 17-ը և հավասարվել 5 մետր 57 սանտիմետրի։ Սա իհարկե հեռու է ավակ մոդել Phantom-ի ստանդարտ տարբերակի 5 մետր 83 սանտիմետր երկարությունից, սակայն հարմարավետության և ազատ տարածության առումով համարյա չի զիջում նրան։ Այս տեսանկյունից շատ հնարավոր է, որ երկար Ghost-ը դեպի իրեն ձգի կարճ Phantom-ի գնորդներին, սակայն հավանաբար Rolls-Royce-ում հաշվարկել են այս տարբերակի ֆինանսական կողմը։ Ինչ վերաբերում է մեքենայի տեխնիկական ցուցանիշներին, ապա այստեղ Ghost-ի 563 ձիաշզորությամբ նույն 6.6 լիտր աշխատանքային ծավալով կրկնակի տուրմոներ մղիչներով 12 մխոցային վեաձև շարժիչն է և 8 աստիճանով ավտոմատ փոխանցումատուփը։ Մեքենայի 100 կմ/ժ արագացման ցուցանիշը կազմում է 5 վայրկյան, իսկ առավելագույն արագությունը սահմանափակված է 250 կմ/ժ-ի վրա։ Rolls-Royce Ghost-ի երկարացված տարբերակը անգլիական ընկերության առաջին մոդելն է, որի պաշտոնական պրեմիերան իրականացվում է Շանհայում։ Դրանով ընկերությունը ընդգծում է չինական շուկայի ստրատեգիական նշանակությունն իր համար, որն ի դեպ Մեծ Բրիտանիային շրջանցելով հայտնվել է երկրորդ հորիզոնականում, ամերիկյան շուկայից հետո։ Rolls-Royce-ում վստահ են նոր մոդելի շուկայական հաջողությանը և հուսով են, որ այն կնպաստի մակնիշի վերելքին, որը 2011-ի առաջին եռամսյակում 160%-ի աճ է գրանցել 2010 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ։ Հիշում եք այս բացառիկ մեքենան։ Սա Maybach Exceller-ն է, որին ժամանակին անդրադարձել են 2005 թվականի Ֆրանկֆուրտի ավտոսալոնի նկարագրության ժամանակ։ Մեր հեռուստադիտողներից շատերը հավանաբար արդեն հիշեցին այս տիտանին, որն իր հպարտ և ծանր հայացքով ուղղակի իրեն էր գամել ավտոսալոնի հազարավոր այցելուներին, ավտոմոբիլային լրագրողներին և մասնագետներին։ Մոնումենտալ չափերով և արտակինով այդ բառի ամենաիսկական իմաստով սուպեր մեքենան պատրաստվել էր ընդամենը մեկ օրինակով և մեքենան ստեղծողների հավաստիացմամբ վաճառքի ենթակա չէր, չնայած անկասկած բազմաթիվ մեծահարուստ ավտոսիրահարներ երազեին իրենց գարաժում ունենալ նման գլուխ գործոց։ Հետագայում սակայն տեղեկություններ տարածվեցին, որ համապատասխան գին վճարելու դեպքում մեքենան կարող է և վաճառվել, նույնիսկ խոսում է 8 միլիոն դոլարի մասին, սակայն այդպես էլ որևէ այլ նոր ինֆորմացիա Maybach Exceller-ի և նրա վաճառքի մասին այդպես էլ իհայտ չեկավ։ Եվ ահա մեքենան ասպարեզ հանելուց 6 տարի անց հայտնվել է գնորդ, որն անվարան պատրաստ է 8 միլիոն դոլար վճարել Maybach-ի համար։ On my block, nigga, gun up in my hand.
Դա ամերիկյան սևամորթ ռեպեր Բրայան Ուիլյամսն է, որը շոու բիզնեսի աշխարհում ավելի շատ հայտնի է Բիրդմեն մականունով։ Հիփ-հոփի բոլոր ժամանակների 4 ամենահարուստ աստղը, որի կարողությունը Forbes-ի տվյալներով կազմում է $100 միլիոն, վաղուց էր երազում տիրանալ Excel-ը-ին։ Այժմ նրա երազանքն իրականություն է դարձել, քանի որ որևէ մեկը չի կարող պարծենալ, բացի իհարկե իրենից, որ ունի նման բացառիկ և թանկարժեք մեքենա։ Դերևս հենց այստեղ էլ հարկ է մի փոքր պատմական էքսկուրս կատարել, որպեսզի վերհիշենք, թե ինչպես ասպարեզում հայտնվեց այս ահռելի չափերով և ընդամենը 2 հոգու համար նախատեսված սուպեր կուպեն։ Excel-ը-ի ստեղծման պատմությունը, ինչպես և ինքը մեքենան, ընդհանուր կանոններից դուրս է և յուրօրինակ։ Սովորաբար հատուկ և բացառիկ, ինչպես նաև արագընթաց մեքենաների համար ստեղծում են նույնքան յուրահատուկ անվադողեր, նախատեսված կոնկրետ այդ բացառիկ մեքենաների համար։ Maybach Excel-ը-ի պարագայում տեղի է ունեցել ճիշտ հակառակը։ Մեքենան հատուկ ստեղծվել է անվադողեր արտադրող գերմանական Fulda ընկերության պատվերով, որպեսի ցուսադրի այդ ժամանակվա համար նորաստեղծ Carrat Excel-ը-ի անվադողերի հնարավորությունները գեր արագությունների պայմաններում։ Excel-ը-ն փայլուն կերպով կատարեց իր առաքելությունը, երբ իտալական Նարդո Օվալաձե Վասկովում DTM թափկային առաջնության եռակի հաղթող Klaus Ludwig-ի ղեկավարությամբ և 23 դյուիմանոց Fulda անվադողերով հասավ մինչև 351.45 կմ/ժ առավելագույն արագության, գրանցելով համաշխարհային ռեկորդ սերիական արտադրվող անվադողերի համար։ Maybach և Fulda ընկերությունների համար այս համագործակցությունն առաջինը չէ։ Այն ունի իր պատմությունն իր դեմս 1930-ական թվականների համանման փորձի, երբ Fulda ընկերության պատվերով Maybach-ն իր SW38 տապկի վրա ստեղծեց մի մեքենա, որը պետք է ցուցադրեր Fulda մագնիշի անվադողերի դիմացկունությունն այն ժամանակվա համար ռեկորդային 200 կմ/ժ արագության պայմաններում։ Սակայն վրա հասած երկրորդ համաշխարհային պատերազմը թույլ չտվեց իրականացնել այդ ռեկորդային վազքը։ Եվ միայն 65 տարի անց երկու գերմանական ընկերություններն իրականացրեցին իրենց մտահաղացումը իտալական Նարդո Վասկովում։ Excel-ը-ն ստեղծվել է Maybach 57 սուպեր լիմուզինի բազայի վրա և չնայած համարյա 6 մետր երկարությանը, իր թանկարժեք և էքսկլյուզիվ սալոնում ունի ընդամենը 2 տեղ։ Մեքենայի կոնցեպցիայի ստեղծումն ըստեյության իրականացրել են գերմանական պոլիտեխնիկական բուհերից մեկի ուսանողները, իսկ հավաքումն իրականացրել է իտալական հայտի Stola դիզայներական ատելյեն։ Maybach Excel-ը-ն զինված է Mercedes-ի 6 լիտր աշխատանքային ծավալով 12 մեխոցային վեհաձև շարժիչով, որի հզորությունը տուրբո ներմուղիչների օգնությամբ 550-ից հասցվել է մինչև 700 ձիաուժի, իսկ բոլորով մոմենտը 1020 նյուտոն-մետրի։ Արդյունքում Excel-ը-ն մինչև 100 կմ/ժ արագությանը հասնում էր 4.4 վայրկյանի։ Այս արագացումն ու 351 կմ/ժ առավելագույն արագությունն այժմ անարգել կարող է զգալ սևամորթ ռեպեր Բիրդմենը, որի գարաժում առկա է նաև բավականաչափ բացառիկ Maybach Landole բաց տանիքով լիմուզին, Bugatti Veyron և էլի մի քանի բացառիկ նմուշներ։ Հիփ-հոփի արքան կարծես ցանկանում է ստվերել նշանավոր Jay Leno-ի բացառիկ մեքենաների հավաքածուին, սակայն դրա համար Բիրդմենը ստիպված կլինի ևս բազմաթիվ միլիոններ ծախսել։ Ինչ վերաբերում է Maybach Excel-ը-ին, ապա նրա բացառիկությունը կարող է և խաթարվել, և սևամորթ ռեպերի վճարած 8 միլիոնը դիտվի որպես դրամական անհարկի վատնում։
Բանայն է, որ Excel-ում կառուցած իտալական Stola ընկերությունը դեռևս 2007 թվականի Ժնևան ավտոսալոնում ցուցադրել էր մի կոնցեպտ նույն Excel-ի բազայի վրա եւ համապատասխան վճարի եւ պահանջարկի դեպքում պատրաստում էր 25 օրինակով թողարկել այդ անանուն կոնցեպտը, ընդ որում կնքելով յուրաքանչյուր վաճառված օրինակը այն գնաց գնորդի անունով։ Սակայն եթե Stola-ի մտադիր են նույնքան աստղաբաշխական գումարներ պահանջել արդեն ոչ թե մեկ օրինակով պատրաստված, այլ այսպես ասենք մասսայական արտադրանքի համար, ապա բնականաբար այդ ամենից ոչինչ դուրս չի գա, եւ ամերիկյան շոու բիզնեսի հաջողակ աստղը կարող է իրավան պարծենալ, որ վարում է աշխարհի ժամանակակից ամենաթանկարժեք եւ բացառիկ սպորտկուտեն։ Պագանի Զոնդա Դժվար գտնվի մեկը, որն իրեն համարում է ավտոմեքենաներով քիչ թե շատ հետաքրքրված եւ երբեւե չի լսել այս մոգական անունը։ Ավտոմոբիլային երկնակամարի ամենապայծառ աստղերից մեկը, որն իր անունը ստացել է հարավամերիկյան անդերի տաք քամիներից, արդի ավտոմոբիլաշինության լավագույն ներկայացուցիչներից մեկն է։ Այս մեքենայի անունը հոլովում է միայն գերադրական աստիճաններով՝ գերհամայիչ, գերարագընթաց և գերթանկարժեք։ Մեքենա, որը թվում է, թե մշտապես եղել է Grand Turismo դասում, մինչդեռ շատերի համար կարող է զարմանալի թվալ, որ Horacio Pagani-ի ստեղծած ընկերությունն ընդամենը 12 տարեկան է։ Պագանի ընկերության մուտքը գերթանկարժեք և բացառիկ մեքենաների կոհորտը տեղի ունեցավ անսովոր սահուն և առանց լուրջ խոչընդոտների։ Ավտոմոբիլային էլիտան անվերապահ ընդունեց նոր մեքենայի շռնդալից մուտքը ավտոմոբիլային Օլիմպոս, այնքան անթերի և կատարյալ էր Արգենտինայում ծնված և մեծացած, սակայն հետագայում հայրենադարձված իտալացի Horacio Pagani-ի ստեղծած սուպերմեքենան։ 1999 թվականի Ժնևյան ավտոսալոնում ցուցադրված Զոնդան ի սկզբանե պետք է ունենար սակայն այլ անուն։ Բանն այն է, որ ի սկզբանե այս նոր մեքենայի ստեղծման գործին մասնակից էր նաև Ֆորմուլա 1-ի հնգակի չեմպիոն, արգենտինացի լեգենդար մրցարշավոր Խուան Մանուել Ֆանխիոն։ Հենց նա էլ նպաստել էր մեքենայի վրա Մերսեդեսի շարժիչների տեղադրման համար համաձայնագրի կնքմանը, որը գործում է մինչև օրս։ Նախնական պայմանավորվածության համաձայն Պագանիի ստեղծած մեքենան պետք է անվանվեր Fangio F1,
ինչը ինքնին արդեն երաշխիք կարող էր դառնալ մեքենայի հաջողության համար։ Սակայն 1995 թվականին Խուան Մանուել Ֆանխյոն հանկարծամահ է լինում, իսկ Պագանին համարելով ոչ բարոյական իր հանգուցյալ ընկերոջ անունն օգտագործել կոմերցիոն նպատակով, վերանվանում է իր մեքենան Զոնդայի։ Զոնդան առայժմ հանդիսանում է Պագանիի միակ մոդելը, որը սակայն իր գոյատևման 12 տարիների ընթացքում ունեցել է բազմաթիվ թարմացումներ և տարատեսակներ. Զոնդա C12, C12 Roadster, Զոնդա S7.3, Զոնդա F, Զոնդա R, Զոնդա 5. Զոնդայի բոլոր այս բացառիկ տարբերակները գտել են իրենց նույնքան բացառիկ գնորդներին, իսկ Պագանին էլ, պահպանելով բացառիկության ոսկե կանոնը, տարեկան թողարկել է ոչ ավել քան 12 մեքենա։ Նույնքան բացառիկ է, եթե ոչ ավելի, Պագանի Զոնդա տրիկոլորը նոր սուպեր մեքենան, որը ներկայացվեց 2010 թվականի Ժնևյան ավտոսալոնում։ Մեքենան ստեղծվել է իտալական ազգային օդային ուժերի օդաչուական ակրոբատների, ավելի ճիշտ աերոբատների խմբի 50-ամյա հոբելյանի պատվին։ Երկնային շոուի այդ խումբը կոչվում է Ֆրեչե Տրիկոլորի, որը իտալերենից թարգմանաբար նշանակում է «Եռագույն նետեր»։ Իտալական եռագույնն էլ պարզ արտացոլվել է մեքենայի կապոտի վրայի վեաձև տեսքով ներկված դրոշով։ Զոնդա տրիկոլորեն պատրաստվել է Պագանի Զոնդա 5 մոդելի բազայի վրա, որն արտադրվել էր ընդամենը 5 օրինակով։ Այն ստացել է կարբոնե որոշ դետալներ և լուսադիոդային առջևի լուսարձակներ, որոնք ունեն ինքնաթիռի ողնափայտի տեսք։ Ամբողջովին ասխապլաստիկ թափքը ներկված է կապույտ գույնով։ Ետնամասում սովորական Զոնդայի օդապատնեշի փոխարեն ավելացել են մի քանի ուղայած աերոդինամիկ դետալներ։ Նրանցով մեքենայի արտաքին կերտողները փորձել են այն նմանեցնել Aeromachi MB339 ինքնաթիռին, որով օդ են բարձրանում եռագույն նետերը։ Մեքենայի մնացած մասերը գրեթե նույնն են մնացել։ Շարժիչը նույն Չինկուեի վրա տեղադրված Mercedes-ի AMG բաժանմունքի 7.3 լիտր աշխատանքային ծավալով 670 ձյաուշոզորությամբ վեաձև 12 մխոցային շարժիչն է, որի շնորհիվ մեքենան 100 կմ/ժ արագությանը հասնում է ընդամենը 3.4 վայրկյանում և զարգացնում է 350 կմ/ժ առավելագույն արագություն։ Պագանի Զոնդա տրիկոլորեն 12 տարի արտադրվող Զոնդայի վերջին օրինակն է՝ ավարտական մաժորային ակորդը, որով Պագանի ընկերության առաջին մոդելն ուղարկվում է վաստակած հանգստի։ Որպես բացառիկության խորհրդանիշ այն կմնա եզակի օրինակով՝ $1,750,000 արժեքով։ Եվ այսպես ավտոմոբիլային սուպեր էլիտայի ամենավառ ներկայացուցիչը 12 ամյա արտադրական երկար կյանքից հետո, սպառվելով 100-ից մի փոքր ավելի օրինակներով, հեռանում է սակայն հպարտորեն, գլուխը բարձր, ջերմացնելով ողջ ավտոմոբիլային աշխարհին, չէ՞ որ Զոնդան արգենտինական տակ քամիների անվանումն է։ Հեռանալով սակայն Զոնդան անկասկած կմնա համաշխարհային սուպեր մեքենաների պատմության մեջ որպես ամենահամայիչ, ամենաբացառիկ և ամենահաջողված ներկայացուցիչներից մեկը,
Pagani magnișii hamar apăvilov metzerină gutun, iev hajort modelneri hamar, ianalin nahadrialner, etaga hajogutunneri hamar. Ինչ վերաբերում է զոնդայի հաջորդին, ապա այն արդեն պատրաստ է ընդունելու էստաֆետն իր նախորդից։ Նոր Պագանին անվանում են Huayra, որը հանդիսանում է հարավ-ամերիկյան քամիների արքան։ Այս նորագույն մրիկին մենք կանդրադառնանք հետագայում, իսկ այժմ գլուխ խոնարենք հեռացող զոնդայի առջև և ասենք բարի գալուստ Huayra։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։